Ռուբիկայստը բունու բաշնդա ամկեզ միտե օկի Գյուղամեմ դեգագրձլդա գորիս մերիաստան մումխթարի դապերիս պիրեբիս մոնածիլետա գամոգիտխա պոլիցիաշի, մատ չորիս Սամարդալ դամցոլեմմա մերիս էրթերթի մաղոլչինոսանի թեիմուրազ Մավնելիշուլից գամոգիտխ Եմա գորիս մերի աստան պրոտեստիս նիշնատ խորբալի դանակելու գուշին միտանես, թե կիբեզ է դաղարես։ Ամպոր մի տախալ գազրդեպմա ռուսետ սակարտոլո շեսախեմ, գորիս մերիս մի էրկակ էթե բուլի գանցխանդեպեպի գա պրոտեստ Հավկարետ սակենքի խորբալի, ռոմերից ռամդեն մեծ ուչի չվենի վեխելի տավալագետ, բողոգ իբեսու ալագեպ դիտ տա վիղեպ դիտրոս, հավս է ուրնա ամխորբլիտ, ոմ է պարատ ուկնիտան դա թավս է ճամամամխո չեմ ծուցնում ադրեբելի միտոմ իկադրա, որոմ սարգեպլո սանատասահությրիս գավուլենի, դա գոնյերոմ արդայիս չեպա դա արդատ ովեպս թանամդեպաբաս, մագրամ իմ է դիակ էթիլ գոնյերպաս գամոյիչան սասամարդլոստը, մաս այուծիլովա դա ատովեպին